Ֆուտբոլասեր բարեկամներ խաղային օրը մեզ մոտենում է ավարտին ու օրվա վերջին հանդիպումն ենք միասին դիտելու շատ հետաքրքիր ու դիտարժան հանդիպում ենք դիտելու երկրորդ դիվիզիոնի շրջանակներում մրցում են միմյանց դեմ Մոնցան եւ Մայնցը այո շատ կարեւոր հանդիպում երկու թիմերի համար էլ կա մրցավարի սուլիչը մեկ տարկած է հանդիպումը եկեք հիմա արագորեն ցանոթացնեմ թիմերի հայտարարությունների հետ սկսենք Մոնցայից Դեմիր Խանյանը պաշտպանում է դարպասը համար 1, Գուրգեն Մնացականյան համար 7, Արտաշ Ղազարյան համար 8, Մուսա Ալեքսանյան համար 10, Ռաֆիկ Գևորգյան համար 13, Շանթ Սահակյան համար 27, Վահագն Մելքումյան համար 9, Արշալույս Պապոյան համար 14, Ռաֆայել Ավակյան համար 15, Միքայել Օլուվակբենգա համար 16, Սուլիկե Գևորգյան համար 17, Գագիկ Մանուչյան համար 22 եւ Ռաֆիկ Պետրոսյան համար 33 Արտակ Ամբարսումյանը պաշտպանում է Մայնցի դարպասը համար 1, Գեգամ Սարգսյան համար 7, Հայկ Մկրտչյան համար 8, Կարապետ Կիրակոսյան համար 9, Նաթիմի Ավակտե, Դավիթ Պերիխանյան համար 10, Նարեկ Սարգսյան համար 11, Դավիթ Գևորգյան համար 16, Արսեն Հովանեսյան համար 18 եւ Ռոման Հովանեսյան համար 22 Շատ իսկապես մարտական հանդիպում է կարելի ասել այսօր սպասվում է երկու թիմերի մասնակցությամբ ու տեսնենք այսօր կողմերից որ մեկն է ավելի այսպես ասած ուժեղ գտնվելու խաղադաշտում այն որ երկու թիմերն էլ բնականաբար միջև վերջի տուրը պայքարելու են երկրորդ դիվիզիոնը հաղթահարելու գործում դրանում կարծում եմ երկու կարծիք չկա այո Ովքեր դիտել են թե Մոնցայի թե Մայնցի հանդիպումները կփաստեն ասածներս հիմա այս անկյունայինը տեսնենք որը Կարապետ Կիրակոսյանն է իրականացնելու նոր խոսեմ մրցաշարային հայուսակում տիրող պատկերից Կիրակոսյան փոխանցումը կա ու այստեղ եթե չեմ սխալվում Գևորգյանն է հեռացնում այո գնդակը դաշտի սահմաններից դուրս Ես իսկ գնետի Մայնց այո մրցաշարային հայուսակում Մոնցան երկու հանդիպումից հետո 6 միավորով այս պայն 4 հորիզոնականում է գտնվում, ունեն 6-ական միավորներ Արարատն ու Փարիզը նաև Լիոնով ընդամենը րոպեներ առաջ հաղթանակը տարավ 3-րդ Ֆլամենգոն 3 հանդիպումից հետո 9 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակ, այո նրան Մոնցան կարող է այսօր հաղթանակի հասնելու դեպքում հասնել նաև մրցաշարային աղյուսակում Ֆլամենգոին Մայնցը, բայց պատկերը Մայնցի տեսանկյունից հետևյալն է մեկ հանդիպում բաց է թողել, մեկ հանդիպում է անցկացել երկրորդ դիվիզիոնի շրջանակներում 8 արել հաղթանակ 3-0 հաշվով այդ խաղում Նաև Մայնցի տեսանկյունում Մայնցը այսօր հաղթանակի հասնելու դեպքում ոչ միայն կհավասարվի Մոնցային, նաև կմնա միակ ակումբ, ով կարողանա հասնել Ֆլամենգոին հավասար խաղերի քանակության դեպքում, այո կունենա այդ հնարավորությունը, քանի որ արդեն Բացի Ֆլամենգոից, Մոնցայից ու Մայնցից բոլոր թիմերը կարելի ասել միավորներ են կորցրել, այո չկա այլևս այդպիսի թիմ, դա կարող էր մնալ այդ ցուցակում նաև Արարատը, բայց այսօր Արարատը Փարիզից գրեց 6-4 հաշվով պարտություն, ու այսօր այդ 3 թիմերից երկուսը ովքեր ունեն շանսեր, պայքարում են միմյանց դեմ Արսեն Հովանեսյան փակվեց հարվածի ճանապարհը, գլորեց գնդակը Ռոման Հովանեսյանի ուղղությամբ Հովանեսյան լավն էր մտահղացումը, բայց այստեղ փակվեց Հովանեսյանի առաջ խաղացման ճանապարհը ամեն դեպքում եզրային նետումը վաստակել է Ռոման Հովանեսյանը Մայնցի համար խաղարկեց Արսեն Հովանեսյանի հետ կրկին Ռոման Հովանեսյան բարձից դեպի Տուգանայինի մատույցներ ու անկյունային է վաստակում արդեն հակառակ եսից Մայնցը եւ տեսնենք այս անկյունայինի խաղարկումը ինչ է տալու Մայնցի ֆուտբոլիստերին Արագորեն խաղարկեցին գնդակը Հովանեսյան Հետ ուղարկեց գնդակը Նարեկ Սարգսյանի ուղղությամբ Սարգսյան գտավ այո կենտրոնում նաև Ռոման Հովանեսյանին շատ վստահ է գործում դաշտի միջին հատվածում Ռոման Հովանեսյանը իրեն դեպի աջ գլորում է առայժմ Մայնցը գնդակը այս խաղարկումը գեղեցիկ էր Հովանեսյան, բայց այստեղ արդեն գնդակը դաշտի սահմաններում պահել չհաջողվեց, իհարկե Ռոման Հովանեսյանին թե Արսեն Հովանեսյանին պետք է Մոնցան արտադրժորեն վերահսկի Նրանք հարձակման գծում իսկական, այսպես ասած, վտանգավոր ֆուտբոլիստներ են ցանկացած ակումբի համար, նաև պետք է ուշադրության կենտրոնում պահել Կարապետ Կիրակոսյանին, ով հիմա գնդակով է
Եվ նա իհարկե իր հնարավորությունները շատ լավ է ռեալիզացնում գրոյի եզրափակիչ մասերում ու տեսնենք արդյոք Մոնցան այդ խնդիրը կարողանա այսօր կատարել։ Ամեն դեպքում իհարկե Մոնցան էլ ունի իր կազմում կատարողներ Մուսա Ալեքսանյանի, Արշալույս Պապոյանի մասնակցությամբ ու Մայնցը նույնպես այդ հանգամանքի վրա պետք է բավական մեծ ուշադրություն դարձնի։ Մանուչարյան գլորեց գնդակը։ Խաղանքերով ճուղությամբ ստացավ պատասխան փոխանցումը Սուլիկո Գևորքյանից դեպի առաջ, բայց Ռոման Հովհաննիսյանն է այստեղ։ Տեսնենք ինչ շարունակություն է մտածում Հովհաննիսյանը, ուղարկեց Արսեն Հովհաննիսյանին ու դեպի Գեգամ Սարգսյանը։ Սարգսյան երկար փոխանցում դեպի Կիրակոսյանը լավն էր փոխանցումը, բայց Կարապետ Կիրակոսյանի մոտ հարված այստեղ մի փոքր լավ չստացվեց ու Մոնցան սկսում է դարպասից։ Մանուչարյան կրունկով թողեց։ Գնդակը Մանուչարյանը խաղանքերոջը երկար փոխանցում Պապոյանը շատ լավ է ընդունել գնդակը։ Պապոյանն ու համբարձումները փրկում է այստեղ Մայնցին, այո։ Առաջին վտանգավոր պահ ունեցանք այս խաղում, որը ստեղծեց Մոնցան այսքան Մայնցի գրոյելուց հետո։ Հիմա Մայնցի պատասխանը Ռոման Հովհաննիսյան դեպի Արսեն Հովհաննիսյանը գրովում է արդեն աջ եզրով։ Մայնցը բայց այստեղ Ավակյանը չեզոքացրեց, վտանգը չտայած եզից։ Միևնույն է կնետեն Մայնցի ֆուտբոլիստները։ Այո, շատ իսկապես վտանգավոր հակագրողող երկու թիմեր են մրցում Արսեն Հովհաննիսյան գեղեցիկ ու գրագետ փոխանցում էր կատարված, միայն մի փոքր ուժեղ ստացվեց այստեղ Արսեն Հովհաննիսյանի կատարած փոխանցումը։ Սկսում է դարպասից Մոնցան, այո։ Թիմերը նաև հանդիպել էին միմյանց հետ Վինտեր Քափի խմբային փուլի շրջանակներում այնտեղ, եթե չեմ սխալվում, գրանցվեց 2-2 մարտական արդյունք, ոչ ոքի ու ամեն դեպքում երկու թիմերն էլ մեկը մյուսի խաղավոճին շատ ծանոթ են ու պետք է իհարկե այսօր փորձեն այդ իմացությունը իհարկե խաղադաշտում օգտագործել։ Գեգամ Սարգսյան այստեղ Մանուչարյանը լավ գործեց, բայց փոխանցումը դեպի Մուսա Ալեքսանյանը անհաջող ստացվեց ու հիմա արդեն փորձում է գրոյի անցնել Մայնց Արսեն Հովհաննիսյան դեպի Ռոման Հովհաննիսյանը գլորեց գնդակը, Ռոման Հովհաննիսյանն լերվից է արվածում ու վերի լինիակը փորձեց ուղարկել գնդակը, բայց այստեղ շատ լավ գործեց Մոնցայի դարպասապա, իսկապես Ռոման Հովհաննիսյանի կրակոցը լավն էր, բայց Դեմիր Խանյանի տեղում էր ու կարողացավ վերջին պահին շեղել գնդակի ուղղությունը անկյունային, որը կիրականացնի հիմա Մայնցը, նորից Կիրակոսյան, փոխանցումը կա ու արդեն հակառակ եսից գնդակը խաղի մեջ կմտցնեն Մայնցի ֆուտբոլիստները, բայց տեսնենք ինչ է նշանակել մրցավարը, այո, եզրային նետում, ոչ թե անկյունային Արսեն Հովհաննիսյանը կնետի եզրից, Ռոման Հովհաննիսյան թողեց կրկին Արսեն Հովհաննիսյանին, շատ լավ նկատեց Գեգամ Սարգսյանին, Սարգսյան դեպի Կիրակոսյանը, Կիրակոսյան ու այստեղ Մանուչարյանը կարողացավ ճիշտ դիրքավորվել, հետո էլ կա խաղի կանոնների խախտում, այո, Մանուչարյանի դեմ պայքարում, այս իրավիճակում թիկունքից խախտեց խաղի կանոնները Կարապետ Կիրակոսյանը, Գևորքյան, նորից Մանուչարյան, Ալեքսանյան շատ վստահ գործեց Ալեքսանյանը այստեղ, վստահ ու գեղեցիկ իսկապես շրջվեց, հիմա հենց Մուսա Ալեքսանյանն է գնդակով հեռվից փորձ, բայց արդեն շեղությամբ ստացվեց այս հարված ու Արտակ Համբարձումյանը գնդակը խաղի մեջ կմտցնի։ Գեգամ Սարգսյանի ուղղությամբ գլորեց գնդակը։ Հետ փոխանցում Ռոման Հովհաննիսյան դեպի Արսեն Հովհաննիսյան, այո, եթե ունենանք դարպասի գրավում շատ արագ, այստեղ Պապոյանն է հաջող խլում իրականացնում, բայց հարվածը շեղությամբ է ստացվում Պապոյանի կատարածը, եթե ունենանք իսկապես արագորեն դարպասի գրավում, ապա մենք այլ ֆուտբոլ կտեսնենք, ճիշտ է հիմա թիմերը շատ լավ են գործում հարձակման գծում, բայց ավելի ուշադիր են պաշտպանությունում փորձում գործել, ճիշտ է այնպիսի հարձակողներ ունեն երկու թիմերն էլ, որ պաշտպանների խնդիրը կրկնակի երակի բարդանում է այսօրվա խաղում, բայց ամեն դեպքում պետք է իհարկե փորձել այս իրավիճակում
ամենայն դեպս որքան հնարավոր է պաշտպանները պետք է փորձեն իհարկե հարձակողներին վերահսկողության տակ առնել գնդակի հիմա կլինի կրկին Մայնցինը Եզրայինը իրականացված է բայց այստեղ արդեն գնդակը կորցրեց Մայնցը հետո Կիրակոսյանը վերականգնեց ու ինչ է նշանակում մրցավարը հարված դարպասից այո Մայնցի ֆուտբոլիստին վերջում դիպավ գնդակ ու լքեց դարձու սահմանները Պապոյան կա փոխանցումը բայց այստեղ էլ շատ հեռուն գնաց Պապոյանի կատարած փոխանցումը ու Գեգամ Սարգսյանն շատ գրագետ վարվեց այս իրավիճակում Ռոման Հովանեսյան դեպի Մկրտչյանը հետ ուղարկեց Մկրտչյանն էլ գնդակը Նարեկ Սարգսյանի երկար փոխանցում առաջ այստեղ լավ պաշտպանվեց այս իրավիճակում Մոնցան ու հիմա Մոնցայի գրոհը Պապոյան սա փորձ էր հարվածի բայց շնստեց գնդակը Պապոյանի ոտքին Համբարձումյան երկար փոխանցում, երկար նետում, Արսեն Հովանեսյանի ուղղությամբ շատ լավ տարավ Հովանեսյանը գնդակը, բայց այստեղ գտնել ցանցը չստացվեց ամենայն դեպս անկյունային Մայնցը վաստակեց ահատեսեք մեկ փոխանցում դարպասը Համբարձումյանից ու արդեն արվածային դիրքում հայտնվեց նրա խաղընկեր Արսեն Հովանեսյանը Հովանեսյանի բարձից փոխանցում, արված Ռոման Հովանեսյանի կատարմամբ ու այստեղ արդեն Դարպասի գրավում այո ունեցանք, թե ամեն դեպքում Հիմա մրցավարը տեսնենք ինչ որոշում է կայացնելու Ռոման Հովանեսյանը այո գնդակը հայտնվել է դարպասում բացած է հանդիպան հաշիվը Մայնցը առաջ է անցնում խաղում հաշվի մեջ ու տեսնենք հիմա ինչպես կփորձի Մոնցան դուրս գալ այս իրավիճակից ահա տեսեք Արսեն Հովանեսյանի փոխանցումը Ռոման Հովանեսյանի հարված ու խնդրեմ ինչի մասին խոսում է հենց հանդիպան մեկնարկում դարպասի գրավում ունենք շատ լավ հարված են Ռոման Հովանեսյանը գտավ այստեղ արդեն դարպասի հիմա տեսնենք ինչպես է լինելու Մոնցայի պատասխանը Մանուչարյան թողնում է գնդակը Խաղանկերոջը բայց արդյունքում Մկրտչյանը տիրեց գնդակին դեպի կենտրոն Ռոման Հովանեսյանի ուղղությամբ Պատ խաղարկում Արսեն Հովանեսյանի հետ Ինչ այստեղ վտանգավոր է Բուսա Ալեքսանյանը խլեց գնդակը Ալեքսանյան ու այստեղ հաստրեց Գևորգյանը հեռացրեց գնդակը եզից է նետելու հիմա արդեն Մոնցան Կատարված է եզրային նետումը Գնդակի տեղափոխություն Զակ Եզր Հազարյան դեպի ձախ բայց այստեղ չստացվեց հիմա Ավակյանն է արվածում հաշիվը հավասար է 1-1 Շատ ժամանակ չպահանջվեց այո Մոնցայից հաշվի հավասարությունը վերականգնելու Այո շատ լավ հարված տեսանք իսկապես Մոնցայի ֆուտբոլիստ Ռաֆայել Ավակյանից ու Համբարձումյանի տեսադաշտը փակ էր Մայնցի դարպասապա Արտակ Համբարձումյանի մասին է խոսքս վերջի պահին միայն նկատեց հարվածի ուղղությունը բայց արդեն ուշ էր այդ հարվածը ետ մղելու համար այո թիմերի շատ ժամանակ չպահանջվեց մեկը մյուսի դարպասը գրավելու համար ու տեսնենք արդեն ամեն ինչ կարելի ասել թիմերը սկսում են 0-ից այո 1-1-ը նույն 0-0-ին հավասար արդյունքի այս խաղում բացառությամբ այն հանգամանքի որ Թիմերը մեկ անգամ պարզապես գրավել են մեկը մյուսի դարպասը էականորեն հաշվի տարբերության մեջ հավասարությունը Պապոյան ու հիմա Համբարձումյանը միջամտում է դրվագին և փրկում հիմա էլ Միքայելի հարվածը տեսանք բայց փակվեց այն ու ինչ է նշանակում մրցավարը կարծես անկյունային հարված այո
Բայց փոփոխություն կլինի այս ընթացքում նոր դրանից հետո արդեն խաղարկեն անկյունայինը փոխանցումը այստեղ հերացնում են Մայնցի տղաները գնդակը, բայց ոչ շատերու Պապոյան ու Կարապետ Կիրակոսյանը թիկունքից լավ աշխատեց այստեղ, շնայից հետո Գևորգյանը հաջող խլում իրականացեց գնդակի ևս մեկ փոխանցում ու Գեղամ Սարգսյանը հերացեց, այո գնդակը դաշտի սահմաններից Եսից նետում է Պապոյանը, Գևորգյան, նորից Պապոյան Ցածից բայց արդեն Ռոման Հովանիսյանը խլեց գնդակը երկար փոխանցում կատարելով Արսեն Հովանիսյանի ուղղությամբ կապերի Խանյանը, բայց Հովանիսյանը չի նկատել իհարկե թիկունքով է դեպի մրցակցի դեպի մրցակցի դարպասի ուղղությամբ այստեղ ինչ է արձանագրել մրցավարը կարծես այո խաղի կանոնների խախտում այո Ավակյանն է խախտել խաղի կանոնները թիկունքի ծրեց Արսեն Հովանիսյանին ու ստանդարտ է իրականացնում հիմա Ռոման Հովանիսյանը տեսնենք այս տուգանայինը ինչ է տալու Մայնցի ֆուտբոլիստներին Ռոման Հովանիսյանը շատ լավ է հարվածում ճիշտ է շատ սուր է անկյունը այստեղից ամեն դեպքում հարվածեց ու վերջին պայն հեռացեցին գնդակը եւ հակագրո հիմա Մոնցայից Ալեքսանյանը հասավ գնդակին ու այն պայես դաշտի սահմաններում դեպի Միքայելն էլ դեպի ձախ բայց այստեղ արդեն ընկավ Մոնցայի գրոյի տեմպը այո Մայնցը հաստրեց վերադասավորվել Համբարձումյան կա Ռոման Հովանիսյանը բայց Համբարձումյանը դեպի Կիրակոսյանն է նետում ինչ փոխանցում դարպասապայից Կարապետ Կիրակոսյան բայց Գևորգյանը փակեց նրա աջերտ արածությունը թույլ չտվեց փոխանցի կամ արագություն զարգացնի այստեղ Կարապետ Կիրակոսյանը այո արդեն բացվեց խաղը արդեն բաց տեմպով իհարկե բաց ֆուտբոլ ենք տեսնում բավական բարձր տեմպով խաղադաշտում Գեղամ Սարգսյան ոչ Գևորգյանը արձագանքեց այստեղ առաջինը գնդակին Պետիխանյան դեպի Արսեն Հովանիսյանը Կրունկով Հովանիսյանն էլ թողեց գնդակը Ռոման Հովանիսյանին, նորից Արսեն Հովանիսյան, կա Կարապետ Կիրակոսյանը, բայց ուղարկեց Ռոման Հովանիսյանին, ու Հովանիսյանի հարվածը մի փոքր չեղությամբ ստացվեց, հիմա արդեն այո շատ լավ գրոհեց Մայնցը, շատ լավ խաղարկեցին երկու Հովանիսյանները գնդակը, բայց Ռոման Հովանիսյանի վերջին հարվածը մի փոքր չեղությամբ ստացվեց, երկար փոխանցում դեպի Պապոյանը այստեղ էլ Սարգսյանը գրագետ գործեց Ավակյան դուրս է եկել, այո, դուրս է եկել գնդակը դաշտի սահմաններից դուրս Գևորգյան դեպի աջ ուղարկեց գնդակը Միքայելի ուղղությամբ Մուսա Ալեքսանյան Ալեքսանյան հարված ու 2-1 Մոնցան արդեն աղթողի կարգավիճակում է Մուսա Ալեքսանյան գրավեց դարպասը Ալեքսանյան ու առաջ բղեց այս խաղում առաջին անգամ Մոնցային հաշվի մեջ, այո, Մայնցել հիմա արդեն հայտվել է պարտվողի կարգավիճակում, բնականաբար այս խաղում արդեն առաջին անգամ։ Տեսնենք այս իրավիճակը ինչի կփորձեն վերացնել հիմա արդեն Մայնցի ֆուտբոլիստները Գեղամ Սարգսյան, բայց այստեղ փակվեց Սարգսյանի փոխանցման ճանապարհը ու հիմա հակագրո նորից Մոնցայից Մուսա Ալեքսանյան եւս մեկ վտանգավոր իրավիճակ դեպի Պապոյանը, բայց մի փոքր թույլ ստացվեց այստեղ փոխանցումը ու կարողացավ Նարեկ Սարգսյանը արձագանքել գնդակին, եսից կնետի Մոնցան Պապոյան Ալեքսանյանն է ուղարկում Պապոյանը գնդակը
ու այստեղ մաքուր խլում իրականացեցին Mainz-ի ֆուտբոլիստները, բայց հետո էլ կորցրին գնդակը Պապոյան հերվից գուցե փորձի, այդպես է անում Գևորգյանը կանգնեց գնդակի ճանապարհին Մուսա Ալեքսանյանը այդ ոտքով ու անկյունային այո վաստակում է հիմա Մոնցան ամեն դեպքում գնդակի շեղում տեղի ունեցավ Ալեքսանյանի հարվածից հետո Եվ անկյունայինը տեսնենք ինչպես է խաղարկելու Մոնցան Բարձից փոխանցում դեպի Ալեքսանյան ու եթե ստացվեր որսալ գնդակ ապա Գեղեցիկ Հարված կտեսնեին կամկակ նրանից գնդակը կհայտնվեր ցանցում թե ոչ հիմա էլ խաղի կանոնների խախտում են իրականացել հենց Մոնցայի ֆուտբոլիստները Գեգամ Սարգսյան Ռոման Հովանեսյանը Արսեն Հովանեսյանի հետ խաղարկեց ուղարկեց գնդակը կրկին Գեգամ Սարգսյանին Բայց այստեղ փակվեց Սարգսյանի փոխանցման ճանապարհը երկու դրվագում էլ ու եզից միայն կնետի հիմա Mainz-ը հենց Սարգսյանն նետեց ու այստեղ Գևորգյանը շատ լավ գործեց Գուցե հակագրոհ ստացվի Մոնցայի մոտ դեպի Մուսա Ալեքսանյանը բայց այո բուժեղ ստացվեց այս կատարված փոխանցումը Գեգամ Սարգսյան դեպի ետ է ուղարկում գնդակը Ռոման Հովանեսյանին ու այո Ալեքսանյանից գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից Հարված ենք տեսնելու Արտակ Համբարձումյանի պաշտպանած դարպասից Գեգամ Սարգսյանին ուղարկեց գնդակը դեպի ետ Ռոման Հովանեսյան Երկար փոխանցում ենք տեսնում առաջ բայց ուժեղ ստացվեց այս փոխանցումը Ավակյան դեպի Պապոյանը բայց Պապոյանի փոխանցումը մի փոքր ուժեղ ստացվեց եւ գուցե մի փոքր արագացնի Mainz-ը Կիրակոսյան բայց այստեղ հաջող պաշտպանվեց Մոնցան Լավն է նաև Մելքոնյանի կատարած փոխանցում այստեղ գնդակը խլեց Mainz-ը տեսնենք Պերիխանյան բայց այստեղ Միքայելը շատ լավ գործեց իսկ հիմա գրող Մոնցայից Մուսա Ալեքսանյանն է աշտևում ստացել գնդակը բայց Գեգամ Սարգսյանը վստահ դիմավորեց այստեղ Ալեքսանյանին Եզից են հետում Մոնցան Ռոման Հովանեսյան և կայո կա խաղի կանոնների խախտում այստեղ Անմիջապես ոտքին հարված ստացավ և իհարկե բրավո Մելքոնյանին ընդունեց իր կատարած խախտումը Եվ ստանդարտ է իրականացնելու Mainz-ը Հենց Ռոման Հովանեսյանն էլ գնդակի մոտ է Կա մրցավարի սուլիչը Հովանեսյան երկար փոխանցում Գևորգյանն է հրաշում գնդակը Միքայել ու հիմա գրոհում է Մոնցան Ալեքսանյան դեպի Պապոյանը Պապոյան 3-1 գեղեցիկ հարված գեղեցիկ կերպով ընդունեց գնդակը Պապոյան ու եզրափակեց այս գրոհը 3-1 հիմա Մոնցան արդեն 2 գնդակի առավելություն է ստանում Հրաշալի փոխանցում կատարեց Մուսա Ալեքսանյանը, հրաշալի կասեցում ու ավարտել տվեց այս գրոհին Արչալույս Պապոյանը 3-1 դարձելով այս խաղում հանդիպան արժիվը, հիմա արդեն բարդանում է Mainz-ի խնդիրը իհարկե, ոչ թե անլուծելի տեսանկյունից ընդհանրապես դրա մասին Mainz-ը չի մտածում, երկու գնդակ կարող են իհարկե դեռ մի ամբողջ երկրորդ խաղակես կա առջևում, բայց վերջնամասում խաղակեսի շատ վստահ տեսք ուներ Մոնցան ու այսպես հիմա Նարեկ Սարգսյանը հրաշալի գործեց դեպի Պերիխանյանը, եթե այս 1 րոպեվա ընթացքում մինչև ընդմիջման գնալը ստացվի Mainz-ի մոտ խփել 1 ու կրճատել հաշիվը մինչև նվազագույնի, ապա հրաշալի խաղակեսի 1 տար կունենանք երկրորդում Ռոման Հովանեսյան
փակվեց Հովանեսյանի հարվածի ճանապարհը, հիմա հեռացման փորձ, բայց չստացվեց։ Պերիխանյանն դա արեց հերվից ու շեղությամբ ստացվեց Պերիխանյանի հարվածը ու վերջ խաղակեստ այստեղ էլ ավարտվում է 3-1 այս պայն հաղթում է Մոնցան։ Կարճ դադար, որից հետո կշարունակենք։ Ֆուտբոլասերը բարեկամներ մեկտարկում է Մոնցա Մայնց հանդիպման երկրորդ խաղակեսը, առաջի կեսից հետո 3-1 հաջող հաղթում է այս պայդրությամբ Մոնցան նախ Ռոման Հովանեսյանը բացեց այս դիմակայության հաշիվը առաջ մղելով հաշվի մեջ Մայնցին, բայց հետո կարողացավ Ավագյանը խփել պատասխան գնդակը հաշիվը դարձնելով 1-1, հետո Մուսա Ալեքսանյանն առաջ մղեց Մոնցային, իսկ Արշալույս Պապոյանը վերջնամասում խփեց Մոնցայի համար երրորդ գնդակը այս խաղում ու տեսնենք երկրորդ խաղակեսում Խոսքս առաջին հերթին վերաբերվում է Մայնցին, ինչ պետք է փորձեն անել Մայնցի ֆուտբոլիստները, իհարկե այս իրավիճակը հաղթահարելու համար պետք է անդադար գրոհներ իրականացնեն ու Մայնցը ունի այդ ֆուտբոլիստները արձակման գծում իդեմս Ռոման եւ Արսեն Հովանեսյանների, իդեմս Կարապետ Կիրակոսյանի, Պերիխանյանը նույնպես շատ ակտիվ առաջի խաղակես անցկացրեց, այնպես որ տեսնենք այո Մայնցը ամեն դեպքում կարողանա վերադառնալ երկրորդ խաղակեսում ու փրկել այս հանդիպումը, թե ամեն դեպքում այսօր բախտը ժպտալու է Մոնցային, Մոնցանը շատ լավ իհարկե խաղակես անցկացրեց հատկապես խաղակեսի վերջին րոպեները, երբ խփեցին երրորդ գնդակը, այո, շատ ակտիվ էր այդ րոպեներին Մոնցան ու Ալեքսանյանի փոխանցումից հետո կրկնում եմ եւս մեկ անգամ Պապոյանը հրաշալի կերպով ընդունեց ու հարվածեց եւ եզրափակեց այդ դրվագը 3-1 հիմա տեսնենք արդեն երկրորդ խաղակեսում Ինչպիսի ֆուտբոլ կմատուցեն թիմերը մեզ Մուսա Ալեքսանյանն այստեղ Նարեկ Սարգսյանը կանգնեց նրա ճանապարհին ու ուղարկեց գնդակը Արսեն Հովանեսյանի ուղղությամբ Եկեք եւս մեկ անգամ վերհիշենք թիմերի հայտարարությունները Գոր Դեմիրխանյանը պաշտպանում է Մոնցայի դարպասը համար 1, Գուրգեն Մնացականյան համար 7, Արտաշ Ղազարյան համար 8, Վահագն Մելքոնյան համար 9, Մուսա Ալեքսանյան համար 10, Ռաֆիկ Գևորգյան համար 13, նա թիմի ավագն է, Արշալույս Պապոյան համար 14, Ռաֆայել Ավագյան համար 15, Միքայել Օլուբամբեին համար 16, Սուլիկե Գևորգյան համար 17, Գագիկ Մանուչյան համար 22, Շանթ Սահակյան համար 27 եւ Ռաֆիկ Պետրոսյան համար 33 հիմա Ռոման Հովանեսյանի եւս մեկ թնդանոթային արված տեսանք այս անգամ ստացվեց յետմաղել գնդակը երկրորդ դրվագում էլ Պերիխանյանի հարվածը նորից Դեմիրխանյանն է յետմաղում այո հրաշալի երկու սեյվ դարպասապա Գոր Դեմիրխանյանից այս մեկ գրոհի ընթացքում տեսանք ու այսպես անարել բայց դարպասը եթե հիմա Մայնցը խփել երկրորդ ու նվազագույնի հարցներ հանդիպման հաշիվը ապա Իհարկե այլ սցենարով կընթանար հանդիպումը, բայց Մայնցը մոտ է այդ ամենին Մկրտչյանի, հիմա բարձր է ստացվում այս փորձը Մկրտչյանի, անկյունայինը ցածից որոշեցին խաղարկել այս դրվագում Մայնցի ֆուտբոլիստները ու այսպես բարձր ստացից Մկրտչյանի արվածը ծանոթացնեմ նաև Մայնցի հայտարարությունը Արտակ Համբարձումյանը պաշտպանում է դարպասը համար 1, Եղամ Զարքյան համար 7, Հայկ Մկրտչյան համար 8, Կարապետ Կիրակոսյան համար 9 թիմի ավագն է Դավիթ Պերիխանյան համար 10, Նարեկ Սարգսյան համար 11, Դավիթ Գևորգյան համար 16, Արսեն Հովանեսյան համար 18 եւ Ռոման Հովանեսյան համար 22 Ես իսկ նետում եմ Մոնցան, Մնացականյան, դեպի Պապոյանը, բայց Նարեկ Սարգսյանը ավելի շուտ արձագանքեց գնդակին Պերիխանյան, նորից գրով Մայնցից Պերիխանյանն ինչու չհարվածեց, ուներ այդ հնարավորությունը Ռոման Հովանեսյան, 3 մրցակիցը տեսեք անմիջապես ասում Հովանեսյանին Պերիխանյան լավ անցում էր, բայց վերջում արդեն հեռու թողեց գնդակը Պերիխանյանն ինքնիգենից ու գնդակը արդյունքում կորցրեց Մկրտչյան Դեպի Ռոման Հովանեսյանը կրկին ուղարկեց գնդակը շատ լավ փոխանցում Կիրակոսյանի ուղղությամբ կատարեց նաև Հովանեսյանը Կիրակոսյան հարված ու անկյունային է վաստակում Կարապետ Կիրակոսյանը Մայնցի համար այս իրավիճակում Եվ տեսնենք անկյունային ինչի են վերածելու Մայնցի տղաները Կարապետ Կիրակոսյան կա փոխանցումը բայց ուղիղ դարպասապա Գոր Դեմիրխանյանին բաժին ասավ գնդակով նետեց Ավագյանի ուղղությամբ դեպի Պապոյանը ու շատ լավ գնդակի տեղափոխություն տեսանք Պապոյանից դեպի Աչեզը
Բայց արդյունքում հիմա եզրային նետում վաստակեց միայն Մոնցան, շատ լավ նետում Մուսա Ալեքսանյանի ուղղությամբ ու խնդրեմ արդեն մոտեցան անկյունայինի։ Մոնցայի ֆուտբոլիստները եւ տեսնենք անկյունայինի խաղարկումը ինչ է տալու Մոնցային։ Կասուլիչը Մանացականյան փոխանցումը նույնպես Համբարձումյանը հեռացեց, իսկ Գևորգյանը մի փոքր բարձր հարվածեց այս իրավիճակում, այո, Համբարձումյանը բավական առաջ էր եկել ու փորձեց հեռացնել գնդակը, դա ստացվեց ճիշտ է, այնտեղ արդեն Գևորգյանը վրա ասավ ու տիրեց գնդակի եւ հարվածեց առանց մտածելու, շատ ճիշտ վարվելով պարզապես բարձր ստացվեց մի փոքր այստեղ հարվածը Գևորգյան դեպի աչ ուղարկեց գնդակը, որտեղ Ղազարյանն է ու շատ լավ նկատեց Միքայելին, Միքայելն էլ դեպի Ավակյանն է հասցեագում, գնդակը փորձեց հասցեագել, բայց խնդրեմ, շատ վստահ գործեց այս իրավիճակում, Մայնց ու խլեց գնդակը Դավիթ Պերիխանյան ու այստեղ Միքայելը կրունկով նույնիսկ գործեց եւ թույլ չտվեց առաջ շարժվել Պերիխանյանին, հետո էլ արդեն գնդակը գործրեցին Մայնցի տղաները Ղազարյան դեպի առաջ այստեղ հասավ գնդակը Ալեքսանյանին, բայց Գեգամ Սարգսյանին շրջանցել չստացվեց, հետո արդեն խլում գնդակի դեպի Պապոյանը ու Նարեկ Սարգսյանը այստեղ հասցնում է հեռացնել գնդակը դաշտի սահմաններից դուրս, անկյունային հարվածի հնարավորություն տալով Մոնցային արագորեն խաղարկում են գնդակը Մոնցայի ֆուտբոլիստները Ալեքսանյան ձախ ոտքին հարմար է հարվածելու համար, այդպես էլ արեց Ալեքսանյանը, բայց այստեղ նորից Նարեկ Սարգսյանն էր, ով կանգնեց գնդակի ճանապարհին Ալեքսանյան նորից ուշադրության կենտրոնում է Ալեքսանյանը եւ նորից Սարգսյանն է հեռացնում գնդակը, բայց այս անգամ շատ հաջող ստացվեց այդ ամենը ու ստացվեց փոխանցում Ռոման Հովանեսյանի համար։ Հովանեսյան կա Կիրակոսյանը դեպի Արսեն Հովանեսյանը, մեկ հպումով Արսեն Հովանեսյանն էլ փորձեց Կիրակոսյանին ուղարկել գնդակը, բայց թույլ ստացվեց այստեղ կատարած փոխանցումը։ ու Մոնցան կրկին գրոյի անցնում Պապոյանը աչից կատարբերակ դեպի աչ ուղարկեց Պապոյանը գնդակը ստացավ պատասխանը բարվածը բարձր է ստացվում հիմա էլ Արչալույս Պապոյանի կատարած Գեգամ Սարգսյան դեպի Ռոման Հովանեսյանն ուղարկեց գնդակը դեպի Պերիխանյանն էլ Հովանեսյանն է հասցեագրում բայց այստեղ շատ հաջող գործեցին Մոնցայի ֆուտբոլիստները Արշալույս Պապոյան հետ ուղարկեց գնդակը Ավակյանին դեպի կենտրոն, բայց Արսեն Հովանեսյանն է գնդակի խլում իրականացնում, փոխանցում դեպի Ռոման Հովանեսյանը ու արդեն դուրս եկել այո գնդակը դաշտի սահմաններից Ավակյան դեպի Միքայելը ու դեպի աչ տեղափոխեց արդեն Մնացականյանի ուղղությամբ գնդակը Միքայելը, բայց այստեղ Մնացականյանի փոխանցման ճանապարհը փակվեց Իսկ հիմա հենց Մնացականյանը շարունակում է գրող կա փոխանցում Պապոյան թողեց Ալեքսանյանին հարված ու փակում է նաև Մուսա Ալեքսանյանի հարվածի ճանապարհը Եսից կնետի Մոնցան Մուսա Ալեքսանյան բայց այստեղ Պերիխանյանը հաջող գործեց երկու դրվագում էլ կարող է փոխանցել այդպես էլ արեց Արսեն Հովանեսյանի ուղղությամբ բայց ուժեղ ստացվեց մի փոքր փոխանցում ու Պերիխանյանը տիրեց գնդակին դեպի Պապոյանը Ավակյան լավն էր փոխանցումը Ղազարյանին կրկին Ավակյան գրոհում է հիմա Մոնցան Միքայել արվածը կա ու Համբարձումյան այստեղ արդեն շարժ չտվեց ոչ ոքի Համբարձումյանը եւ հիմա Մայցը կարող է կրճատել հաշիվը Ռոման Հովանեսյանը մի փոքր շեղությամբ ընթացավ Հովանեսյանի հարվածը այո ամենաճիշտ բանին ստացավ փոխանցում Արսեն Հովանեսյանից բայց այստեղ արդեն
գտնել ցանցը չստացվեց Ռոման Հովանեսյանի մոտ։ Կիրակոսյան Պերիխանյան հաջող խլեց Մայնցը գնդակը, բայց նույն բանը արեցին Մոնցայի ֆուտբոլիստները շատ հաջող կերպով Կիրակոսյանը ու այստեղ էլ արդեն Պապոյանը հաջող տիրեց գնդակին գրոհում է հիմա Մոնցան աչ թևով բավական ակտիվ հանդիպում է ընթանում Արչանուհի Պապոյան դեպի Մուսա Ալեքսանյանը Ալեքսանյան եւս մեկ արված Մկրտչյանը կանգնեց գնդակի ճանապարհին ու հակագրոհում է հիմա Մայնցը Ռոման Հովանեսյան Հովանեսյան ու Գևորգյանն է այստեղ էլ հրաշալի սահանքում իրականացնում ինչ ակտիվ, ինչ ինտենսիվ հանդիպում են դիտում Պապոյան աչից կա տարբերակ Պապոյանը ուղարկեց գնդակը Ալեքսանյանին ստացավ պատասխանը հարվածեց ու հիմա բարձր է ստացվում Արշանուհի Պապոյանի կատարած հարվածը այո Մկրտչյան դեպի Գեգամ Սարգսյանը հասցեակեց գնդակը Մայնցը նորից փորձում է եւս մեկ գրոյի կազմակերպում սկսել պատխաղարկում այստեղ Կիրակոսյան Ետու Գևորգյան այո ասցրեց հեռացնել Գևորգյանը գնդակը եզից է նետելու միայն Մայնցը Գեգամ Սարգսյան այո եթե արագ հիմա Մայնցը մեկը ետ բերի ապա ամեն ինչ դեռ արժևում է Ավակյան հեռացման փորձ ստացվեց Պերիխանյան ու Ղազարյանն ընդունեց իր վրա Պերիխանյանի հարվածը հիմա էլ արդեն Ղազարյանը նորից իրադրության տեղն էր եւ այո կա խաղի կանոնների խախտում այստեղ Պերիխանյանի կողմից Գևորգյան գլորեց գնդակը Ղազարյանի ուղղությամբ Կրկին Գևորգյան դեպի Ղազարյանը այո շատ հանգիստ խաղարկեց Մոնցան գնդակ ու երկար փոխանցում ենք տեսնում Ղազարյանից Մնացականյանին Մնացականյանն էլ դեպի Ալեքսանյանը դեպի Միքայելը ու այստեղ արդեն Օլուբվենկայից դուրս եկավ գնդակը ոչ ընդհակառակը Մայնցի ֆուտբոլիստից լքեց դաշտի սահմանները անկյունային է հստակորեն ցույց տալիս մրցավարը ու անկյունայինի խաղարկումը տեսնեք ինչպես է ստացվում բարձից փոխանցում Գևորգյան դեպի Ալեքսանյանը բայց հարվածեց այո նույնիսկ Ալեքսանյանը այստեղ միանգամից Ռոման Հովանեսյանը միջամտեց պայքարին բայց ամեն դեպքում հարված ստացվեց Ալեքսանյանի մոտ ճիշտ է բարձր բայց փորձեց ամեն դեպքում Ալեքսանյանը Արսեն Հովանեսյան դեպի աչ է ուղարկում գնդակը Գևորգյանի ուղղությամբ Ռոման Հովանեսյան շատ գեղեցիկ գործ Հովանեսյանը դեպի Պերիխանյանը բայց ուժեղ էր այս փոխանցումը եթե Արսեն Հովանեսյանին էր ուղղված եթե Կարապետ Կիրակոսյանին ապա թույլ էր կատարված այս փոխանցումը գնդակը Համբարձումյանը պետք է մտցնի խաղի մեջ Ռոման Հովանեսյանն է կրկին գնդակով դեպի Գեգամ Սարգսյանը փոխանցեց Արսեն Հովանեսյան նորից Սարգսյան հրաշալի պատխաղարկում հասավ այստեղ գնդակը կրկին Արսեն Հովանեսյանին տեսնենք ինչ է մտածում Հովանեսյանը Սարգսյան Հովանեսյան փոխանցում հեռացված է գնդակը գործ Դեմիրխանյանից ոչ այնքան հեռու Պերիխանյան իսկ հիմա Դեմիրխանյանը նորից փրկում է Մոնցային Պերիխանյանի կրակոցից հետո այո շատ լավ է այսօր գործում Մոնցայի դարպասապահի տեղում Անկյունայինը իրականացված է Պերիխանյան Կիրակոսյանին թողեց գնդակը շատ գեղեցիկ գործեց Կիրակոսյանը այստեղ հետ փոխանցում Գևորգյանի ուղղությամբ ու կա փոխանցում Ալեքսանյանը հեռացեց գնդակը եթե մի փոքր լավ մշակեր Օլուբվենկան ապա հակագրող կլիներ բայց այնպես չէ որ չեղավ նաև հարված եղավ պարզապես արդեն կորցրել էր իր Օլուբվենկան ու հարվածը թույլ ստացվեց Արսեն Հովանեսյան Վերջին ուժերը պետք է իհարկե Մայնցը ներդնի, ճիշտ է դեռ ունի խաղաժամանակ Մայնցը, բայց արդեն ավելի քիչ է մնացել իհարկե Ռոման Հովանեսյան, հիմա արդեն ավելի ստույգ ասեմ, որքան է մնացել հանդիպման ավարտին,
որքան ունի ժամանակ, այո 9 րոպե մինչև հանդիպման ավարտը այդքան ունի տրամադրության տակ այս խաղում Մայնցը պարտությունից խուսափելու համար Գևորգյան աչքի եզնում է Մկրտչյան տեղափոխեց գնդակը դեպի Ռոման Հովանեսյանը, Արսեն Հովանեսյան ուշեղությամբ է ստացվում Հովանեսյանի հարվածը այստեղ Գևորգյան, դեպի աջ Այստեղ տեսեք մեկ փոխանցում Մնացականյանից ու Օլուբվենկան փորձեց արդեն հարվածային գոտում հայտնվել, բայց դա իհարկե այդքան հեշտ չէր լինի, հեշտությամբ թույլ չտվեցին Մայնցի ֆուտբոլիստները Արսեն Հովանեսյան Պերիխանյան Այս գնդակը Պերիխանյանը գեղեցիկ գործողություն ու չկա արդյոք 11 մետրանոց ամենայն դեպս մրցավարը ոչինչ չի տեսել կարծում եմ առաջին դաթարի ժամանակ ուսումնասիրի դրվագը Մուսա Ալեքսանյան ու հիմա հեռացված է գնդակը Արտաշ Ղազարյան Օլուբվենկա տեսնենք ինչով է ավարտվում այս գրոհը հարվածը կա Ղազարյան 4-1 բայց հիմա մրցավարը ուսումնասիրելու է նախորդ դրվագը հասկանանք ինչ իրավիճակ է նշանակում այո մրցավարը ինչ որոշում կկայացնի Դիտեց այո, դիտեց մրցավարը դրվագի կրկնապատկերը ու այսպիսի հետաքրքիր իրավիճակ Մոնցայի 4 գնդակը չեղարկված է փոխարենը կար խաղի կանոնների խախտում Պերիխանյանի դրվագում ու 11 մետրանոց է վաստակում Մայնցը կարող են այո հիմա արդեն կրճատել է հանդիպան հաշիվը Մայնցի ֆուտբոլիստները 3-2 դարձնելով այն բայց իհարկե պետք է Դիպուկ գտվել նշակետից Արսեն Հովանեսյանն է գնդակի մոտ նա շատ լավ է իրացնում 11 մետրանոց հարվածները բայց այսօր փայլում է Մոնցայի դարպասապակ Գորգ Դեմիրխանյանը տեսնենք արդյոք Հովանեսյանը ուժեղ կգտնվի թե Դեմիրխանյանը ետ կմղի գնդակը կա մրցավարի սուլիչը Արսեն Հովանեսյան ու Դեմիրխանյանը փրկում է այստեղ այո արդեն Մոնցային հիմա եթե ստացվեր Մայնցի մոտ կրճատել հաշիվը մենք այլ Վերջամաս կունենայինք այնպես չէ որ այդ ամենից կխուսափենք, բայց արդեն նույն երկու գնդակի տարբերությունն է մնում խաղադաշտում, այո ոչինչ չփոխվեց Հովանեսյանը այո այս անգամ այնքան էլ վստահ կարծում եմ չհարվածեց ու արդյունքում Դեմիրխանյանը այսօր խոսեցի այդ մասին շատ հրաշալի հանդիպում անցկացրեց դե իհարկե 11 մետրանոցի ետ մղումն էլ գումարենք Ֆանտաստիկ հանդիպում է պարզապես ստացվում իրականացեց Դեմիրխանյանը Հովանեսյանի հերվից փորձ այստեղ նույնիսկ բանը չհասավ դարպասապային հեռացեցին Մոնցայի ֆուտբոլիստները ու հիմա արդեն եզից է նետում Մայնցը Արտակ Համբարձումյան ուղարկեց գնդակը Մկրտչյանի ուղղությամբ Երկար փոխանցում Արսեն Հովանեսյանը ընդունեց գնդակը Հովանեսյանը կա խաղի կանոնների խախտում թիկունքից Ղազարյանը հրեց Ստանդարտ են իրականացնելու հիմա էլ Մայնցի ֆուտբոլիստները հեռու տարածություն մի փոքր ու նորից Արսեն Հովանեսյանն է գնդակի մոտ Տեսնենք ինչպես կստացվի այս ստանդարտը կա մրցավարի սուլիչը Հովանեսյան պատիվ վրա ընդունեց գնդակը այս փոխանցում անաճող ստացվեց Մուսա Ալեքսանյան հերվից փորձը Համբարձումյանը դուրս է եկել դարպասից ու տեսեք ինչ վստահ կերպով ոչ միայն տիրեց գնդակին նաև սկսում է Մայնցի ևս մեկ գրոհ բայց այստեղ սխալ Ալեքսանյան ու դարպասածողն է այստեղ արդեն փրկում Մայնցին այո Մոնցայի ֆուտբոլիստ Մուսա Ալեքսանյանի կատարած հարվածից հետո հիմա դադարեցնում է մրցավարը հանդիպումը տեսնենք ինչ է պատահել Արտակ Համբարձումյանին Հարված է ստացել Համբարձումյանը ոտքին, բայց իհարկե տեսնենք այո հապում եղել էր բայց որպես խաղի կանոնների խախտում այդպեսին չարձանագրեց մրցավարը
Այո, ամեն ինչ կարգին է, Համբարձումյանի հետ նա կանգնեց ոտքի ու կշարունակի հանդիպումը, հիմա արդեն Մոնցան եթե գրավեր դարպասը Ալեքսանյանի հարվածից հետո, ապա իհարկե կարող էինք փաստել Մոնցայի հաղթանակը, բայց առայժմ Մայնցը մնում է խաղի մեջ, առայժմ կան րոպեներ, կա 5 րոպե, 5 այսպես ասած հույսի րոպեներ Մայնցի համար այս խաղում չպարտվելու համար, այո, եթե Արսեն Հովհաննիսյանը դիպուկ հարված է 11 մեծահորձից, ապա այն հանդիպում կտեսնենք, իսկ հիմա տեսնենք ինչ է պատահել Պապոյանին, բավական բարդ հարված ստացավ Պապոյանը։ Սիրելի ֆուտբոլասերները, հիմա Արշալյուս Պապոյանին դաշտից դուրս օգնություն են ցուցաբերում ու հուսանք, որ ֆուտբոլիստի հետ ամեն ինչ կարգ են կլինի, դե այս հանդիպան մասին այլևս խոսքեր չկան, որ նա կվերադառնա խաղադաշտ, նրան հիմա օգնություն են ցուցաբերում, հանդիպան ավարտին էլ հաշված րոպեներ են մնացել, բայց հուսանք, որ նրա հետ ամեն ինչ կարգին կլինի ու մենք նրան Մոնցայի հաջորդ հանդիպման ժամանակ կտեսնենք խաղադաշտում իսկապես շատ բարդ հարված ստացավ մրցակցից, կարծես թևն է վնասել ու իհարկե հուսանք, որ լուրջ ոչինչ չի լինի Պապոյանի հետ, հիմա անդրադառնանք հանդիպմանը, հեռացնում եմ Ղազարյանը գնդակ ու տեսնենք այս վերջին րոպեների ընթացքում Մայնցը ինչ է առաջարկելու Մոնցային, Համբարձումյան երկար փոխանցում առաջ դեպի Տուգանայինի մատույցներ Մոնցայի Գևորգյանն առաջինն է, բայց Ռոման Հովհաննիսյանին բաժնասավ գնդակը դեպի Արսեն Հովհաննիսյանը ու փակվեց Հովհաննիսյանի փոխանցման ճանապարհը Պերիխանյան աստրեց փոխանցել Գևորգյանին, նորից Պերիխանյան Երկար փոխանցում դեպի Կիրակոսյան ու Գևորգյանը նորից այստեղ հասնում է հեռացել գնդակը ինչ փոխանցում էինք տեսել իսկապես արդեն կատարված, բայց շատ ճիշտ պահին Գևորգյանը արձագանքեց գնդակին, Կարապետ Կիրակոսյան լավն էր անցումը, բայց սայթակեց այստեղ արդեն Կիրակոսյանը, Գևորգյան դեպի Ալեքսանյանը, մնաց ոտքի վրա Ալեքսանյանը ու հակը գրովում է Մոնցան դեպի Միքայել Օլուբենկան ու Համբարձումյան որի օր սեյվը Արտակ Համբարձումյանի այս խաղում իսկապես երկու թիմերի դարպասապաններն էլ շատ լավ ու վստահ հանդիպում են անցկացնում, հիմա դուրս է եկել գնդակը դաշտի սահմաններից ու պետք է նետի արդեն եսից Մայնցը Ռոման Հովհաննիսյան դեպի Կիրակոսյան ուղարկեց գնդակը, բայց այստեղ հեռացեցին Մոնցայի ֆուտբոլիստները Մուսա Ալեքսանյան, նորից հակագրովում է Մոնցան, Ալեքսանյան ու այս անգամ արդեն անկյունային է վաստակում Մուսա Ալեքսանյանը Մոնցայի համար։ Իա փոփոխություն է տեղի ունենում Մայնցի կազմում Նարեկ Սարգսյանը վերադարձավ խաղադաշտ, փոխարինվեց Կարապետ Կիրակոսյան ու անկյունայինը տեսնենք հիմա ինչի կվերացի Մոնցան, կամ մրցավարի սուլիչը կարելի է խաղարկել անկյունայինը, Մնդացականյանն է գնդակի մոտ բարձից փոխանցումը կատարված է, հեռացման փորձ չստացվեց, Օլուբենկան հարվածեց ու արդեն անկյունայինը նշանակում մրցավարը հակառակ եզրից, այո դիպավ դարպասապահ Արտակ Համբարձումյանը գնդակին այստեղ ապահովության համար ու հիմա արդեն հակառակ եզրից տեսնենք անկյունայինը ևս մեկ փոխանցում Ալեքսանյան չստացվեց հարված Ալեքսանյանի մոտում գնդակը խաղի մեջ է մտցնում Մայնցի դարպասապահ Արտակ Համբարձումյանը Եղամ Սարգսյան եզրից կնետի Մայնցը Նարեկ Սարգսյան դեպի Պերիխանյանը նետում կատարեց Պերիխանյան այստեղ երկու մրցակից մի անգամից վրա ասան Պերիխանյանի վրա ու արդյունքում ստիպված եղավ փոխանցել Մկրտչյան եւ հետ ուղարկեց գնդակը Համբարձումյանին ու Համբարձումյանի երկար փոխանցում ենք տեսնում Արսեն Հովհաննիսյանի ուղղությամբ Պերիխանյան դեպի Արսեն Հովհաննիսյանը բայց արդեն այստեղ Ղազարյանը արձագանքեց գնդակին
Նարեկ Սարգսյան, Ռոման Հովանեսյան հերվից է պետք փորձել, ոչ դեպի Արսեն Հովանեսյան նկատը, փորձեց հասցեագել գնդակը, բայց փոխանցումը մի փոքր ուժեղ ու այլ ուղղությամբ ստացվեց Ռոման Հովանեսյանի կողմից կատարած։ Ու հարված, այո հարված է լինելու Մոնցայի դարպասից Գևորգյանը գնդակը դեպի Մնացականյանն է ուղարկում, այսպես Մոնցան արդեն փաստ ենք, որ վաստակում է երթական 3 միավոր, այո, հասնում Ֆլամենգոյին մրցաշարային աղյուսակում, իսկ այստեղ ինչ է պահանջում Ալեքսանյանը խաղի կանոնների խախտում, իհարկե եթե այլ դրվագ լիներ կամ մի փոքր ավելի հպում ուժեղ լիներ, կարծում եմ մրցավարը կնշանակեր խախտումը, բայց այստեղ մնաց իր որոշման մեջ հաստատական մրցավարը խախտում չկար ու վերջ, հանդիպումն ավարտված է, այո, այն արդյունքը, որը գրանցվեց առաջի խաղակեսում, մնաց անփոփոխ 3-1 Մոնցան հաղթում է ու միավորների քանակը հասնում 9-ի, Mainz-ը այս մրցաշարում կրում է իր առաջին պարտությունը։ Այս խաղով խաղային օրը մեզ մոտ ավարտվում է, բարի գիշեր ու ամենայն բարիք։